Durem bir pentrense, kim akmene? Danchetsek tserngernere, tser paregamnere, tser ndaniki antamnere, mikani hokiyov, mikani varganerov. Bolorus miasin, aister, bir antibing, diroç ortuçuna irar het. Bir divayeleng, uremen mikani varganeren g vera ktnenk irar. Kanteli hor hırtakan av
տենականության հար Սքանչելի խորհրդական Աբի տենականության հար Աղության իշխան Ով զոր աստված Քո արքայություն չունի Ko anunne bolor anunneris zorutyunits terutyunneris habitans habitanis takavorelu estesteras habitans Habitenis takavorelu estelteras Tashnamutune kandets honet mes hashtetsens ir artarutyuna mes tve Dets honet mes hashtetsens ir artarutyuna mes tve Amen tu potservi Amen Jesu davani Per Jesus Christos Mesia mehezo Per Jesus Christos Mesia mehezo Իրենելա պարկը եւ բադիվը եւ զորությունը հալելույա ամեն եւ ամեն բարի եկակցիների քուրի եղբայրներ մեր այս ուղի եթեր ծառայությանը ճշմարտության խոսքի ծառայությանը որ գսպրուի Փարիզեն մի քանի վարգաններ ուշացանք բայց դեր օրդնե միասին ենք բարի եկակ որտեղ են որ մեզ գմիանակ որ երկիրներեն եւ քաղաքներեն որ է աստված ցեզ արադաբես օրդնե ուրախ ենք այս արիթին համար որ դերը գուտա մեզ այս արիթը որ մենք կրնանք փոխանցել դիրոջ խոսքը ցեզ միասին աբրինք այս վարգանները որպեսի դիրոջ խոսքով լեցված, նորոգված, մաքրված, դու կարողանաս քո դեղական եկեղեցին մեջ ըլլաս լույս եւ օգնություն եւ ծառայություն քո քուր եղբայրներուն այն եկեղեցվում մեջ, այն խմպագին մեջ, որ աստված տրած է քեզ։ Աստված օրդնե ճշմարտության խոսքի այս ծառայությունը միսիոնարական ծառայություն է, առաքելություն է, որ դիրոջ խոսքին իսկապես գուզեմ հասկնանք դիրոջ խոսքը եւ այդպես աբրինք աստծո խոսքը։ Հիսուսը ասավ. «Գացեք աշակերտներ երեք բոլոր աշխարհը»։ Գացեք ոչ թե քրիստոնյաներ ենք, այլ աշակերտներ երեք, սորվեցուցեք։ Եվ այս ճշմարտության խոսքի ծառայության նպատակը այդ է, որ աստծո խոսքը մենք կքննարկենք իրար հետ, գործնենք տիրոջը, գուրախանանք տիրոջմով, իր խոսքը գսորվինք եւ այդպես կապրինք, մինչեւ ինք վերադառնա եւ մեզ իր հետ տանի երկնքի փառքի մեջ։ Քիչ հետո մենք պիտի շարունակենք Մարգոս Ավետարանի երկրորդ գլուխի սերդողությունը։ Եվ ես ուրախ եմ, քանի որ գտեսնեմ Մարգոս Ավետարանի այդ մեծ խոսքերը, խորունգ խոսքերը, որ բոլորիս կկրկրե, գործնե, կսորվեցնե, փառավորվի դերը։ Պատրաստվեցեք, այո, քրիչով, սուտկիրքով եւ ձեր դերներով քիչ հետո դիրոջ խոսքը խոսին։ Գիտեք, շատ բաներ կա, շատ բաներ կա անելիք այս աշխարհի մեջ։ Շատ բաներով գրնաս սպաղվիլ, շատ բաներով հետևեն գրնաս երթալ, այո, բայց Աստծո խոսքը քո հոգեվոր գերագույնն է։ Աստվածաշունչ մատյան հոգևոր գերագույնն է մեր, որովհետև մենք այս հոգևոր գերագույնով լեցվի մեր հոգին, որովհետև մեր ընթացքը այս աշխարհի մեջ, ընդրությունները, որոշումները, խոսակցությունները, ծառայությունները, ուր որ ենք, այդտեղ դիրոջ պարքին համար գադարենք, մինչև ինք վերադառնա։ 45-րդ Սաղմոսեն հոյակապ հատված մը գա այստեղ։ Առաջին ընթերցումով դերևս չենք հասկանար, բայց փոխաբերական ընթերցումով շատ լավ բան կգրնանք հասկանալ։ Նայեցեք համար 13-ը գսե՝ «Թագավորին աղջիկը փառավոր է։ Ոսկի տելով հյուսված է իր հանդերձը։ Նկարազարդ հանդերձով պիտի բերվի թագավորին։ Անոր ընկերացող աղջիկները քեզի պիտի բերվին։
ծնծությունով եւ ուրախությունով պիտի բերվին թակավորին բալադը պիտի մտնեն Որո՞ն մասին է խոսքը Որն է թակավորը Որն է թակավորին աղջիկը Եթե որ գարտանք այս Սաղմոս 45-ը գտեսնենք որ այս 45 Սաղմոսը թակավորին հարսանիքի մասին է խոսքը Աշուշ փոխաբերական եւ լավ գսերդենք գտեսնենք որ այդ թակավորին հարսանիքը Հիսուս Քրիստոս իր եկեղեցին է Եկեղեցին այն աղջիկն է այն հարսն է որ կպատրաստվի թակավորին գալու եւ թակավորին մոտենալու եւ այո այն բոլոր հավատացյալները որ դեր Հիսուս Քրիստոսը ընդունած են իրենց սրդին մեջ որոնք առած են դեր Հիսուս Քրիստոսը Սուրբ Օքիով այն մարդիկը բոլորը կպատկանին այն Սուրբ եկեղեցին այն Սուրբ հարսին որ օրը պիտի միանա իր Փեսային Հիսուս Քրիստոս թակավորին մենք փառք ունենք Տիրոջը որ Աստծո խոսքը մեզ գսորվեցնե այն անարադ հարսը ըլլալ այն աղջիկը ըլլալ որ մենք Տիրոջմով իր խոսքով մակրված հարսի հակուստով հակած սպասենք մեր Փեսային երբ ինք պիտի վերադառնա եւ երբ որ ինք վերադառնա ինչպես այստեղ գսե քեղեցիկ հանդերձներով նկարազարդ հանդերձներով ոսկի տերերով հյուսված մենք պիտի մոդենանք մեր թակավորին եւ պիտի ըլլանք հավիդյան իր հետ ծնծությունով եւ ուրախությունով պիտի ըլլայս բոլորը օրը մեր Փեսան մեր սիրելին պիտի վերադառնա Եվ մենք այս աշխարհի բոլոր դժվարություններեն մեղքերեն ծերպասած իր հետ պիտի քայլենք։ Օրը, երբ Հիսուս կա երկնքի մեջ, իր հարսը, իր հարս եկեղեցին, աշխարհի 4 կողմը տարածված այն եկեղեցին, պիտի միանա իր Փեսային եւ իր հետ պիտի լան Հավիդյանը Սավիդենից։ Միջ այդ դուն եւ ես կանչված ենք այն հարս եկեղեցին մեջ։ Միապանությամբ մաքուր հանդերձներով Ոսկեզոծ տելերով այդ մեր բարի կորձերն են այդ Սուրբ Օգի ներկործությունն է այդ բոլորը հակած Քրիստոսը հակած պատրաստ լանք դիմավորելու մեր Տիրոջը օրը պիտի գա երբ Հիսուս պիտի վերադառնա Երանի անոնց որ գսպասեն Տիրոջը իրենց հանդերձը հակած պատրաստ ամեն բանի մեջ արթուն արդար մաքուր շիդակ պատրաստ դեր Հիսուս Քրիստոսի վերադարձին։ Թող այս մեր ուղի եթեր ծառայությունը օգնե քեզ եւ ինձ, որ մենք ոչ թե միայն հոգեոր խոսքերու քիդունները լանք, այլ հոգեոր խոսքերը ապրինք մեր ամենօրվա կյանքի մեջ։ Եվ իրեն ըլլա փառքը։ Հիսուսյանով գաղութենք հայր, որ դու ներես մեր մեղքերը, մեր դկարությունները նախ, մեր դկիդությունը Մեր անկարողությունը կան քո առաջ քո Սուրբ Օգիով դեր այսօր այցել է մեզ։ Մաքրե մեր սիրտը, մեր հոգին, մեր էությունը եւ նորոգե ամեն մեկ քուր եղբայր, որ գլսե հիմա։ Թող միան փառավորվի ստու իրենց սրտերեն ներս։ Այս ուղի եթեր ընթացքին մինչ քիչ հետո վիճերդենք Մարգոս Ավետարանը, քո հոգիդ կորձե մեզ մեր մեջ եւ մեզ առաջնորդե այն Սուրբ հարս պատրաստության։ Եվ դու պիտի վերադառնաս եւ քո եկեղեցին կոհետ բիդլա Հավիդյանը Սավիդենից Փարավորվի մեր դերը թող դերը օրտեմ ես սիրելի քուր եղբայրներ մի քանի վարգաններ են վերակտնենք իրար Տիրոջ խոսքը գսերդենք եւ միասին երթանք առաջ հուսանք պատրաստվելով ավելի Տեր Հիսուս Քրիստոսի նմանվելու համար այո այս սկսե օրը բիդի միանանք այդ Սուրբ խումբին օրը դերը բիդի կա եւ օթերուն մեջ իր հետ բիդլանք ես Եվ վստահ եմ իմ հետ շատեր։ Մենք գուզենք միանալ այդ Սուրբ խոմբին։ Անոր համար պատրաստվինք։ Տիրոջ խոսքը մեր ցերքը, մեր սիրտը պատրաստ։ Սուրբ Օգիով, որ ավելիով այսօր պատրաստված, պատրաստ լինենք այդ միապան այդ խոմբին, երբ դերը պիտի վերադառնա։ Այս երկեն վերջ, այս պարապանդեն վերջ, գվերակտնենք իրար։
Ամեն եւ ամեն։ Կողենք, այո, գսպասենք անհամբար, երբ այդ խմբին մենք պիտի միանանք, եւ այդ խմբին միանալու ժամը եւ օրը չենք գիտեր, բայց գիտենք, որ մեր դերը պիտի կանպայման, եւ մենք անհամբեր գսպասենք իր վերադարձին։ Այո, մեկը գսե ինքզին կմաքրե, երբ կսպասե իր դիրոջը վերադարձին։ Օրդնյալ լադերը, բարի եկաք քուր եղբայրներ մեմ եւս այս քեղեցիկ սերդողությանը, որ գշարունակենք այսօր Մարգոս Ավետարան գլուխ երգուն։ Պիտի փորձենք երթալ առաջ, հոյակապ բաներ կան այսօր տեսնելու իրար հետ, եւ պիտի փորձենք երթալ առաջ, եւ հուսամ այս սերդողությունները ոչ թե միայն քո անձնական կյանքին օգուտ են, բայց նաեւ քո միջոցով դերևս շատերուն գդարածես, ինչպես կտեսնեք այս սերդողությունները Խոսքը գետ TV վրա, Facebook-ի վրա, YouTube-ի վրա, մենք կդեղատրենք եւ դուք կրնակ այդտեղեն վերցնել եւ տարածել ձեր չորս կողմիններուն, որպեսզի շատերը ունենան իրենց նաև սերդողությունը, թերևս դնային խմպակներ, փոքր խմպակներ, այնտեղ որ եկեղեցիներ չկան, հավաքույտներ չկան, դիրոջ խոսքի սերդողություններ չկան, թերևս այս առիթ կլա, որ շատերը օրտնվեն եւ զորանան։ Պարավորվի դերը, ուրախ ենք այս բոլորին համար։ Աստված օրհնի ձեր, ձեր ընտանիք ձեզ, ձեր ընտանիքները, ձեր զավակները, ձեր եկեղեցիները, որ գտնվի, թողի իսկապես դիրոջ հոգին իր խոսքով մեզ առաջնորդե այսօր։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Մարգոս Ավետարան, գլուխ 2։ Գիշարունակենք մեր ընթերցումը, ինչպես գիտենք, կփորձենք համար առ համար դիրոջ խոսքը սերդել։ Գլուխ 2, ահավասի կսկսենք, կսե նորեն Հիսուս Գապառնայում մտավ։ Քանի մը օր հետո լսվեցավ, թե անի գա դան մեջ է։ Եթե լավ գսերդենք եւ սերդեցինք առաջին գլուխը եւ գտեսնենք համար 29-ը, որ դունի մասին է խոսքը, Պետրոսի եւ Անդրեասի դանը մասին է խոսքը։ Ուր հիշեք, անցաշապատ տեսանք, Պետրոսի ժոկանչին դերը բժշկեց եւ Պետրոսի ժոկանչը սպասավորություն արավ։ Եվ ավասիկ այդ դունը դարձավ եկեղեցի։ Հիսուս կհավաքվեր, ժողովուրդ կուկար, Հիսուս կսորվեցներ։ Այդ դանը մեջ, որ անցաշապատ տեսանք, ձեզ գհրավիրեմ մեմևս երթալ եւ լսել, թե այդ ճերմով բռնված գինը արգած վիճակի մեջ, ուժասպար վիճակի մեջ ծառայելուն սկսավ բոլոր այդ մարդկանց, եւ ավասիկ հիմա իր դունը մեջ, իր դանը մեջ եկեղեցի է։ Հիսուսի Գետրոնն է գրնան գսել։ Գապառնայում մեջ Հիսուսի Գետրոնը դարձավ Անդրեասի եւ Պետրոսի դունը։ Եվ շուտով, երբ ինք հոներ, շուտով շատ մարդիկ ժողովվեցան։ Այնպես ալ, որ դեղ չկար։ Ոչ ալ տրան կովերը, ու գը Հիսուս գը բատ կամապեր անոնց ազզո խոսքը։ Այդչապ մարդ լեցված էր այդ տան մեջ, տարբեր դեղեր են եկած, իրենց հույսերով, իրենց վստահ դերևս հիվանդներով, իրենց խնդիրներով, իրենց դժվարություններով հավաքված էին այդտեղ, այդ փոքր դան մեջ։ Գիտեք, այդ դուները մեծ բալատներ չէին, փոքր տղյակներ էին, փոքր դուներ էին։ Եվ այդտեղ Հիսուս դիրոջ խոսքը կսորվեցնե, քեղեցիկ է, պսե գբատ կամեր անոնց Աստծո խոսքը։ Ինչ քեղեցիկ է, Աստծո խոսքը կկարոզեր։ Բատմություն չէր, դիսապանություններ չէ, գրոնական օրենքներ չէ, Աստծո խոսքը։ Քանի որ Հիսուս շատ լավ գիտե Աստծո խոսքն է մարդուն փոխողը։ Եվ մեր այս ծառայության անունը ճշմարտության խոսքն է։ Ինչու՞։ Քանի որ Աստծո ճշմարտության խոսքն է, որ մարդուս արիտ կուտա ապաշխարելու, զղջալու, փոխվելու, նորոգվելու։ Աստծո ճշմարտության խոսքն է, որ մարդկանց գբերե դեպի սուրբ կատարյալ ճանապարհ։ Այն խոսքը, որ ես ցեզ քարոզեցի, ասավ Հիսուս, այդ խոսքը ցեզ պիտի սրբե եւ մաքրե։ Անոր համար մենք Աստծո խոսքն է, որ կփոխանցենք։ Աստծո խոսքը քեզի եւ ինձի համար անհրաժեշտ է։ Հիսուս նույնիսկ Աստծո խոսքը գխոսեր։ Բատմություններ չէր պատմեր, դրվագներ չէր պատմեր, մարդկանց չէր ուրախացներ քեղեցիկ գենացներով, ինչպես մեր հայերը գնեն երբեմն։ Հիսուս Աստծո խոսքը կփոխանցեր։
Եվ ավասիկ իրեն 4 մարտով վերծված անտամարույց մպերին։ Ուրեմն անտամարույց եկավ, անգողին մեջ բարգած, իր 4 կողմը 4 տարբեր անձեր բռնած այդ անգողինը ասենք եւ Պերին Հիսուսի, բայց դեսնելով որ բազմութենեն չէին գրնար անոր մոդենալ, թագեցին դանը դանիքը, ուր գտնվեր Հիսուս, ձագմը պանալով վար իջեցուցին մահիճը, որուն վրա բարգած էր անտամալույծը։ Ավասիկ 4 անձեր, միապան, գպերեն հիվանդը Հիսուսի առաջ, որպեսզի Հիսուս բժշկի։ Արքերք այդտեղ գա որպեսի մոդենային Հիսուսի։ Անշուշտ այս պատմությունը երբ մենք կգարտանք, իբր պատմություն գրնանք իրողություն ընդունիլ, քանի որ այս բանը իրական բադահած է, բայց այս պատմության մեջ կա խորհրդավոր մտքեր, խորհուրդներ, խորհրդապատկերներ։ Ուրեմն, երբ կտեսնենք Հիսուս այդտեղ գանկնած ժողովրդի հետ դիրոջ խոսքը, Աստծո խոսքը կփոխանցի մարդկանց, այդտեղ գուկան մարդիկ իրենց բետքը բերելով, իրենց ցավը բերելով, իրենց հիվանդը բերելով Հիսուսի։ Եվ չգրցան անոր մոդենալ։ Եվ որ այդտեղ գրված է, բայց բազմութենեն չկարողացան անոր մոդենալ, մենք կրնանք այստեղ մնացել, մտածել, թե քանի անգամներ արգելքներ եղած են մեզ Աստծո մոդենալու։ Քանի անգամներ արգելքներ գա այսօր մարդկանց Հիսուսի մոտ ըլլալու։ Շատերուն համար հիվանդությունը արգելք է Աստծո մոդենալ։ Ուրիշներուն համար կորձը, ընտանիքը, այստեղ բազմություններ արգելքը, որ այդ մարդիկ մոդենային Հիսուսի, նա իր քո կյանքիդ մեջ ինչ բան գարկիլ է քեզ, որ մոդենաս դեր Հիսուս Քրիստոսի, ինչ բան գարկիլ է քեզ, որ բերես քո սիրտը, քո ցավը, քո էությունը Հիսուս Քրիստոսի առաջ։ Շատ անգամ գրնալալ նաև քո 4 կողմի մարդիկ, շատեր այսօր մարդկանց հաջեցնելու համար չեն խորանար հավատքի մեջ, չեն մոդենար Հիսուս Քրիստոսի, չեն միապանվեր այն վայրը, ուր Հիսուս կպատկամեր Աստծո խոսքը։ Շատեր այսօր ամտչնալով դերեմս կամ վախնալով, այսօր կամ անոր աստեցության տակ ըլալով, չեն միապանվեր եկեղեցին, ուր Հիսուս իր ներկայությունը ամեն հավաքույթին կսփռե, երբ հավատացյալները հավաքված են։ Երբ հավատացյալները հավաքված են եւ Հիսուս այդտեղ ներկա է, ինչու շատեր չեն մոտենար, ինչու շատեր չեն մասնակցիր ժողովներու, հանդիպումներու, պաշտամունքներու, միապանության Հիսուս Քրիստոսի խոսքի սերտողության։ Երբ հարցնես իրեն, անպայման այդ մարդիկ պիտի գտնեն մի բան կամ մի բան պիտի ասեն, ասելով այս բանի պատճառով չգրցանք մոդենալ, չգրցանք մասնակցիլ։ Հիվանդ եմ, կորձ ունիմ, հոգնած եմ, հերույ է, հյուր եկավ, պատճառաբանությունները շատ են չմոդենալու դեր Հիսուս Քրիստոսին։ Եվ այստեղ քեղեցիկ է, բազմութենեն իրենք չէին կարողանար մտնել։ Դու ինչ ես կարողանար մոդենալ, ինչու այսօր դու Հիսուս Քրիստոսի հետ մտերիմ չենք ավելի, Սուրբ Հոգի զորությունով չենք ապրիր, հրաշքներով չենք ապրիր, լեցված կյանքով չենք ապրիր, ինչ է քո արգելքը, որ քեզ գարգիլ է մոդենալու Հիսուս Քրիստոսի, մտերիմ ըլլալու, մոդենալ բառին մեջ կա մտերիմ բառը, մոդիկ ըլլալ, մտերիմ ըլլալ։ Ինչու այսօր մենք հերույեն շատ անգամ գեհեդևինք Հիսուսի, ինչ են արգելքները, որ ես ավելի չխորանամ հավատքին մեջ, ինչ են արգելքները, որ ես ավելի մտիկ չնեմ դիրոջ խոսքին, մտերիմ չլամ դեր Հիսուս Քրիստոսի։ Դու պիտի գտնես քո արգելքները։ Այս մարդիկ, երբ արգելքը դեսան,
չգանք դեցան այդտեղ։ Երբ դեսան արգելք, չսին հիվանդին, ինչ ունենք եղբայրս։ Այսօր չենք կրնար քեզ մոդեցնել Հիսուսի։ Եկուր վերադառնանք մեր տունը, վաղը գնայինք։ Հաջորդ գիրագին կորոշենք։ Հաջորդ շաբաթը կորոշենք։ Այս գիրագի չեղավ հովիվ, կար գիրագի գլա։ Հասկնակ, շատ անգամ արգելք մգուկա եւ այդ արգելքը շատ շուտ ցերկերնից վար գառնենք, ետ դարձ կնենք եւ կշարունակենք մեր առաջվա ընթացքը։ Եթե ուշարճուն գնեք, ամեն անգամ որ գուզեք մոդենալ դեր Հիսուս Քրիստոսի, խորանալ Հիսուսի, ավելի մտերիմը լալ դեր Հիսուս Քրիստոսի խումբին, ժողովուրդների, ժողովի ներողություն, հավաքույտներու, միշտ արգելքներ կգրնանալ։ Եվ ես իբր հովիվ կդեսնեմ երբեմն։ Եվ արգելքները, պատճառաբանությունները շատ բարձ են։ Շատ անգամ մարդիկ կսեն՝ հյուր եկավ մեր տունը։ Եվ վազգանստին, ետ կվերադառնան, կամ հերացային եկավ, կամ մեկը կանչեց իր տունը, թուն միջա ճանապարհին էիր, ազդող մտերիմ ըլլալու, հավաքույտներու գալու, եկած էիր, պատրաստված էիր, որ պաշտամունքի երթաս, Հիսուսի մոտ ըլլաս, իր ներկայության մեջ ըլլաս, եւ հուսամ հավատացյալներ, դուք կհավատաք, որ ուր որ երկու կամ երեք հոգի կանչված են, կամ հավաքված են, Հիսուս ներկայ այդտեղ, հուսամ կհավատաք այս խոսքին։ Ուր որ երկու երեք հոգի հավաքված են Տեր Հիսուս Քրիստոսի երեսը փնտրելու այդ հոգիով, Տերը իր հոգիով ներկայ այդտեղ։ Ուրեմն ինչ են այդ պատճառապանությունները, որ գարկիլեն քեզ մտերիմը լալու այդտեղ։ Եվ այսօր շատ մահավատացյալներ այդ վիճակի մեջ են։ Բզդիկ բանեն, ետ կտարնան պաշտամունք կնալեն։ Բզդիկ բանը գլա ետ կտարնան։ Բզդիկ բանը գլա ծրակիր կփոխվի։ Սիրելի քուր եղբայրներ, եթե դուն եւ ես հավատքի մարդ ենք, մենք պետք է ընդդրենք Տեր Հիսուս Քրիստոսի մտերմությունը։ Ուր որ ինքն նստած է գսորվեցնի, ուր որ ազդող խոսքը կարոզվի, պարապանություն, երկրպագություն, Սուրբ Հոգի ներկայություն, ես իբր հավատացյալ հոն պետք է ըլլամ եւ ոչ մի արգելք պետք չի գանկնեցնե ինձ։ Այստեղ բազմությունը արգելք է, որ անոնք մոդենային Հիսուսի։ Դու եւ ես մենք ունենք հիվանդություններ, դժգարություններ, պետք է մոդենանք Հիսուսի, որ դերը մեզ ազատագրի։ Պետք է բերենք մեր սիրտը, որ Սուրբ Հոգին այդ դեմից ազատագրի։ Մենք պետք ունենք մոդենալու Հիսուսի։ Ինչ են արգելքները, որ քեզ գարկիլեն մոդենալու։ Այս մարդիկը քաչասիրտ մարդ էին։ Այս մարդիկը արգելքը դեսան, բայց ետ դարձ չրին։ Իրենց նպատակը Տեր Հիսուս Քրիստոսի մոդենալն էր եւ իր ներկայության մեջ օրհնությունը ստանալ էր։ Այո, հալելույա, այդ բոլոր հավատացյալներուն, որ իրենք որոշումներ գնեն մասնակցելու ժողովների, հանդիպումներու, պաշտամունքներու, տիրոջ ներկայության մեջ, այս որոշումը եւ այս նպատակը։ Եվ ոչ թե դժբախտաբար, ինչպես ասի քիչ առաջ, բզդիկ արգելք եւ կգանկնենք։ Գնամ իմ 30 տարվա հովական ծառայության մեջ, ձեզի հայուրավոր եւ հազարավոր օրինակներ տալ այդ պատճառապանությունները, որ ես լսած եմ, որ մարդը այդ օրը պաշտամունքի չի եկած։ Եվ երբ որ գլսենք պատճառապանությունը, շուշ կան հարկելի վիճակներ, անոր մասին չեմ խոսի, բայց իսկապես փոքր արգելքով մարդը ետ դարձ կնի։ Դերևս կմտածեմ, դերևս այդ մարդը անչաբալ, ինչպես ասեմ, անչաբալ չեր հասկացած Տեր Հիսուս Քրիստոսի ներկայությունը, ներկայության իրականությունը։ Այս մարդիկ անպայման ուզեցին Տեր Հիսուս Քրիստոսի ներկայության մեջ մտնել։ Այս մեծ արգելքը մահիճը չէին գրնար դուրեն ներս մտցնել։ Մեծ արգելք էր, ժողովուրդը լեցուն, ամեն մարդ իր անձը կփնտրեր, իր ներկայությունը, իր հանգիստը կփնտրեր այդտեղ, գուզեին լսել Հիսուսին, իսկ այս մարդիկը դուրս են դեսան եւ չգրցան մտնել։ Եվ ահա վասիկ միտք իրենց։ Միտքը եկավ, երբ որոշում կար անպայման դիրոջ հանդիպելու։ Այստեղ ուզեմ մի բան ասել, սիրելի քուր եղբայրներ, հայրենագիտներ, անոնք որ դեղական եկեղեցիներ կմասնակցին հանդիպումներու, ժողովներու, պաշտամունքներու, երբ միտք գտնես, որոշում կառնես, գամք գնես դիրոջ ներկայության անպայման մասնակից դառնալու, Աստված քեզի միտք գուտա արգելքները շրջանցել։ Արգելքները շրջանցելու Աստված միտք գուտա քեզ, եթե գամք ըրած ես անպայման սրդիդ մեջ
դիրոչ ներգայության ներգայությունը չգործընծնես։ Ես վստահ եմ անոնք որ գլսեն ինձ, վկայություններ գրնան ունել։ Շատ անգամներ արգելքներ եղած են, բայց որոշումը ա ձեզ, որ դու պիտի ներգա գտնվես դիրոչ պաշտամունքին։ Դիրոչ սուրբ ներգայության պիտի մասնակից դառնաս։ Դու որոշումը ա ձեզ, եւ մի անգամ այն թուրմը կփածվի, միտք մգուկա, բամ մգլա, որ դու անպայման մասնակցես այդ միապանության եւ այդ արգելքը քեզ չխանգարեց։ Երանի այդ մարդկանց, որ միշտ կգամք կնեն դիրոչ ներգայությունը զանց չունելու։ Հավաքվիլը գսես ու գիրկը զանց մի ենեք։ Մեծ կարևորություն ունի քո հոգևոր աճման եւ սրբության եւ ծառայության եւ ինչպես քիչ առաջ ասի դեր Հիսուս Քրիստոսի սպասելու այդ թիրքին մեջ։ Մեծ կարևորություն ունի հավաքվիլը չթողնելը։ Այս մարդիկ յետարց չրին, միտք եկավ իրենց, ես կգարձեմ աստուծմե եկած միտք է։ Ելան դանիկը այդ տանը եւ դանիկը քագեցին եւ դանիկեն իջեցուցին այդ մահիճը։ Առաջվա դուները քարե շնված էին աստիճան կար գողմեն եւ երբ որ վեր գելեին դանիկը, այսպես հարթով եւ ցեխով շնված փակված դանիկ էր։ Եվ անոր համար կարողացան իրենք այդ հարթը, այդ ցեխը ցերկով փանալ եւ ծագնել եւ այդ ծագեն իջեցնել այն մահիճը։ Ինչ հավատք պետք էր այս մարդկանց եւ հիվանդին անտամալույցին, որին չարչարվեցավ այդ մահիճին մեջ աստիճանեն ելնել, վերեն վարիչնել, իրեն համար հեշտ չէր, բայց ինչ հավատք պետք էր, որ այս մարդիկը շարունակեին իրենց փնդրդուկը, իրենց ընթացքը, որ Հիսուսի ներկայության մեջ լինեին։ Եվ անոր համար ես կզարմանամ այսօր շատ մահավատացյալներ, ինչպես ասի քիչ առաջ, փոքր արգելքով ետ կթառնան, հավատքը կգանկնի, ծառայությունները կգենան եւ իրենք իրենց հավատացյալներ կսեն։ Շատ հավատացյալներ, որ եկեղեցիներուն մեջ նվիրված մարդիկ էին, փոքր մի բան բադահեցավ իրենց կյանքի մեջ, վիճակը, ցավը, խնդիրը, ինչ որ է, բոլորովին գանկնեցան, գանկնեցան ծառայութենեն, գանկնեցան եկեղեցական կյանքի միապանութենե։ Այս էր ձեր հավատքը։ Այս էր ձեր հավատքը։ Հավատքի մարդը դանիկը կգանթե, արգելքներ կվերացնե, որ դիրոչ ներկայության մեջ Հիսուս Քրիստոսի ժողովրդին հետ մեկը լա։ Հալելույա։ Երանի այն տեսակ հավատացյալներ, քիչ մշտը լային մեր տարբեր եկեղեցիներու մեջ եւ տարբեր մեր հայասքին մեջ, հավատացյալ, որ դեր Հիսուս Քրիստոսի մոդենալը իր կյանքին առաջնակարգն է։ Երանի քիչ մշտը լային, ամեն ինչ, ամեն չանք ունեին, որ դիրոջ ներկայությունը վայելեին, ամեն չանք ունեին, որ դիրոջ ժողովրդին մեջ միապանված երկեին, աուտեին, ծարայեին։ Ուր են այն հավատացյալները, կփնդրեն եւ շատ քիչ կան։ Այստեղ այս օրինակը, այս մեր սիրելի օրինակը, այս մարդիկը չանք ըրին քդան միջոցը, քանի որ Աստված միշտ միջոց կուտա այն մարդուն, որ միշտ մտերի մլա դիրոջ նպատակին, տիրոջը ժողովրդին մեջ։ Արգելքները, ով ինչ պիտի ասե, թերևս գնային մտածել, ասելով հիմա այս դանիկը ծագենք, ինչ պիտի ասե դանդերը, ամոթ է այս, ինչ պիտի ասե դանդերը, բայց իրենք չմտածեցին այդ բոլորսին, ինչ ասե թող ասե, մենք Հիսուսին կուզենք մոդենալ։ Հալելույա։ Ուրեն այն հավատացյալները, որ այսպես կմտածեն, ով ինչ ասե թող ասե, ով ինչ ուզե թող ուզե, ես Հիսուսի պիտի մոդենամ, ինչպես Հեսուն ասավ, ես եւ իմ դունս դերը պիտի պաշտենք։ Այսպես հավատացյալներ քիչ են, եւ դժբախտաբար քիչնան երթալեն ավելի։ Ես այսօր կգարձեմ, ոչ թե եկեղեցիները կշատնան, այլ եկեղեցիներուն մեջ իրական հավատացյալները կզդվին։ Այո, շատ աշխարի մեջ, ժողովուրդ շատ կա եկեղեցիներու մեջ, ուրախ եմ, բայց այդտեղ քանիները իրական դիրոջ խոսքին համար պատրաստ են ամեն ինչ կատարելու, այդտեղ դերևս ավելի քիչ են։ Թուն այդ մարդը եղիր, որ Հիսուս Քրիստոսի մդիկ ըլալու, մդերիմ ըլալու, մոդիկ ըլալու համար, իր եկեղեցին մեջ մդերիմ ըլալու համար ամեն չանք պիտի կատարես, գամը կպիտի ենես, արգելքները չրչանցե,
Այս խոսքը մեգում ենք ասեմ, արգելքները չրչանցե գնա դիրոջ տան մեջ եւ գենտանի սյուն եւ գենտանի քար եղիր, ուր որ դերը քեզ գուզե տեսնել։ Արգելքները չրչանցե։ Ավասիկ ձագ հանեցին, բացին ձագ մերին, վերեն վարի չեցուցի մահիճը։ Ավասիկ հավատք ժողովուրդ եւ գսե համարը Հիսուս անոնց հավատքը տեսավ։ Հավատքը տեսավ այս ըրած կորձին մեջ, կորձողություններուն մեջ, ինչ որ հիմա ես ձեզ գսեմ, հավատքի քայլեր են։ Բատմություններ չեն, հավատքի քայլեր են։ Հավատքը տեսավ Հիսուս այս մարդկանց, որ միապան նույն ռիթմով կացին մեկ նպատակ՝ Հիսուս Քրիստոսի ներկայության մեջ լալ։ Հալելույա։ Տերորդն է, այստեղ Հիսուս կսե անոնց հավատքը տեսավ, որոնց հավատքը։ Միայն անդամալույցին, միայն այդ չորս մարդկանց, չէ, ես կգարձեմ չորսը եւ անդամալույցին հավատքը, քանի որ իրենց ըրած կորձը հավատքի կորձ էր։ Արգելքները շրջանցեցին, ամոթը նախադեցին, թե դունին դերը ինչ պիտի ասե, եւ մարդիկ ինչ պիտի ասեն, չլսեցին։ Հոգնեցան, ձագեցին, այդ ձագելը մեկ ռոբեի կորձ չէր, դերվս մահիճը մեկ կոմտերին վերադանիկը եւ սկսան փանալ, ժամանակ պետք էր։ Հոգնություն կար այդտեղ, կորձ կար այդտեղ անելիք։ Հավատքը կորձ կուզե։ Խոսքով հավատացյալները միլիոնավոր են այսօր։ Ինձ ցույց տվեք կորձով հավատացյալները։ Եվ այդ կորձի նպատակը պետք է լա դեր Հիսուս Քրիստոսի մդերիմը լալ, իր ժողովրդին մեջ օրտնվել եւ իր ժողովրդին մեջ ծառայել Տիրոջը։ Գտեսնենք նաեւ այս չորս մարդկանց մեջ միապանությունը, եգեգեցական միապանություն։ Գտեսնենք ինչպես այս չորս մարդիկը հոգս արին, ձանրություն վերցուցին հիվանդին Հիսուսի մոտ բերելու համար։ Այսալ ուրիշ մոտեցում է, որ գարժեցեր ուշադրությունը քրավել։ Չորսը միասին աշխատեցան հիվանդը Հիսուսի բերելու։ Միապանությունը հրաշքներ կգործի։ Միապանությունը հավատքի դրսևորումն է։ Հավատք ունեցողը կմիապանվի եւ կկայլի նույն կայլերով։ Այս չորսը երևակայեցեք, երբ աստիճաններեն վեր գել էին, եթե չորսը միասին չկայլեին, այդ հիվանդը իր մահիճը ընկնար։ Հավասարձևով, միասնապար ռիթմով, իրար հետ, միապանված իրար հետ, ծերկ-ծերկի, նույն նպատակով, երկուքը թեպի առաջ կերտան, երկուքը առաջ իրենց հետ կհետևին, ամեն մեկը իր գլուխով, իր ուղությամբ չեր տար։ Եթե ամեն մեկը իր ուղությամբ երտար, մահիճը փշուր-փշուր գնար եւ վստա, անդամալույցը մահիճեն գինար։ Բայց իրենք միապան կացին։ Այստեղ ցույց կտա եկեղեցի ըսված հավատացյալ ըսվածներու միապանությունը։ Հիսուս այս հավատքն ալ տեսավ։ Տեսավ իրենց զորությունը, տեսավ իրենց քայլը, տեսավ իրենց հավատքի բարդականությունը, բայց նաև տեսավ սիրելու ուրիշներ իրենց միապանությունը։ Ուր են այն հավատացյալները, որ կմիապանվեն Տիրոջ կորձը դանելու համար առաջ։ Եվ նաև այստեղ գտեսնենք այս չորսին հոգսը, մտահոգություն այդ հիվանդներ, ցավ քաշողներ, դգարներ, ինգածներ, այս է եկեղեցին կործը, ինգածին պարսասնել, հիվանդին բժշկել, կործվածին ավետարանը քարոզել, անդերին միապանվել, օգնել, ցերկ բարձել, եւ այս եկեղեցին կործն է։ Եկեղեցին գազմագերբություն չէ միայն։ Եկեղեցին այսպես հիմնարկ չէ։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն է, որ միապան կաշխատի ծավերը, վիճակները Տիրոջ բերելու, որպես այդտեղ են հրաշքներ տեսնի։
Դերը օրտնե այս 4 մարդկանց որ միապան մեզ օրինակ կուտան միապան կայլել դիրոջ ընտանիքի մեջ Հիսուս անոնց հավատ կտեսավ Հարցում կգրնամ դալ քեզ հիմա Հիսուս երբ որ քեզ գնայի քո հավատ կդ ուր կտեսնե Ինչ ընելով Հիսուս երբ որ քեզ գնայի ինչպես կհասկնա քո հավատքիդ որակը քու ինչ կործով Ինչ գնես որ Հիսուս ինք դեսնի քո կործը եւ ասե հավատք ունիս Գիտենք հավատքը խոսք չէ հավատքը կործ է Եվ այստեղ քեղեցի է որ գսի Հիսուս անոնց հավատքը դեսավ Հավատքը չերև նար հավատքը ներսի բան է սրդի բան է ինչ որ մենք շատ հայերս գսենք հավատք իմ սրդից մեջն է այո ամեն Բայց այդ սրդի լեցուն են պերանը գխոսի գսե սուպկիրկը Այդ սիրդը եթե լեցուն է Հիսուս Քրիստոսի սիրով Հիսուսի հավատքով իր ներկործությամբ ուր է այն կործը որ դերը պիտի դեսնեք ես Հիսուս տեսավ անոնց հավատքը եւ ասավ անդամալույծին Որդյակ իմ քո մեղքերդ քեզի ներված են Այստեղ ես կհիշեմ ամեն անգամ երբ մեկը հիվանդ է եւ ուզե մոդենալ աղոթքի որ մենք աղոթենք իր հիվանդության համար Անշուշտ Սուրբ Կրային է հիվանդներուն համար պիտի աղոթենք Ամեն Բայց այստեղ Հիսուս հիվանդին գամ անտամալույծին իր հիվանդության մասին բան չսավ Հիսուս շեշտը տրավ իր մեղքի վրա իր հոգևոր կյանքի վրա Հիսուսի համար քո հոգևոր կյանքը շատ ավելի կարևոր է քան թե քո առողջությունը մարմնային Մեկ այլ ասեմ Հիսուսի համար քո հոգևոր կյանքի առողջությունը շատ ավելի կարևոր է քան թե քո մարմնային առողջությունը Մենք շատ անգամ գտեսնենք մենք կվազենք մեր մարմնավոր առողջության երևեն ասելով որ պետք է բժշկվենք պետք է այս պետք է այն այո բայց Եթե որ Հիսուսի կմոդենանք Հիսուս կսե քո մեղքերուդ մասին մեի մը խոսինք ով սիրելի անտամարույց մարդ քո մեղքի մասին մեի մը խոսինք դու գիտես որ մեղքեր ունես այդտեղ խոսակցություններ անպայման կան որ չէ այստեղ քրված ավետարաններուն մեջ բայց ես վստահ եմ որ այդտեղ մեղքի հետ կապված բան կար որ Հիսուս մեղքի մասին խոսեցավ այդ մարդուն արդյոք իր հիվանդության պատճառը իր մեղքը եղած էր անտամալության պատճառը իր մեղքը եղած էր բայց ինչ է վիճը քանի որ քրված չէ չենք կարող այսպես պատմություններ շնել բայց մենք պետք է շեշտենք այստեղ մի բան որ դիրոջ համար նախ քո հոգևոր կյանքը քո հոգևոր ազատագրությունը բրգությունը առաջնագարկն է քո այս աշխարհի բոլոր պետքերեն առաջ եւ այս հավատացյալ քրիստոնյա եկեղեցիները լավ հասկանան նախ փրկություն սրբություն հետո բժշկություն նախ Սուրբ Օգին պետք է մեզ փրկե մեր մեղքերը ներե մենք պետք է արյունով Հիսուսի մանքրված լինանք մենք խոստովանենք մեր մեղքերը ներվինք մեր մեղքերը մենք սկսենք այլել սրբության ճշմարիտ Սուրբ Օգիով լեցված ցանկի մեջ հետո սկսենք բերել մեր դժվարությունները դեր Հիսուս Քրիստոսի եւ ոչ թե հակառակը Հիմա շատեր միտեսեն ինձի թերևս հա բայց եւ որ մեկը ցավի մեջ է նախ ցավը պետք է հանտարտի հետո ոգևորը գներեք այստեղ ես այդ օրինակը չեմ տեսնել Այո մարմինենք ցավը շատ ավելի ցավ է գսկանք քան թե մեր մեղքը բայց Հիսուսի աչքերով եւ գնայինք մեր վիճակին գտեսնենք այստեղ որ Հիսուս մեր ամենամեծ հիվանդությունը գտեսնե մեր ամենամեծ վտանգը գտեսնե անալ մեր մեղքն է Անոր համար է որ պետք է ներեր այդ մեղքը առաջ մեղքը հետո մնացածը Հիմա ուրեմն այստեղ գսե քո մեղքերդ քեզ ներված են Ահա վասիկ 6-րդ համարը թբիրները
Hon nöster eyn. Zarmanari mişt martik kan kınna tadelu kokorcu. Mişt martik kan kez nayelu te du inç pidi önes, inç pes pidi hosiz, inç pes pidi kales. Yev ays tabirnere hon nöstaz eyn zarmanari cevov Hisus gkaroze azu khosk gsorvetsne irenk hon nstats en tbirnere yev ter ait vichagi mech nuynisk knnatadutyan hoki unin inch vor aisor letsun martikan aispes yegeretsineru mech yegeretsi mech en bashtamunk knen gagoten haleluya gsen bayts knnatadutyan hoki unin gspasen desnen ov sxal pam m bidne vor mey m klukhnin zarnen kuyr yegparet aitpes es pokhvir Քեզի ինչ այս մարդուն այդ մարդուն սխալը Դու լսես ծիրոջ խոսքը Դու ծիրոջ խոսքին մեջ մեծիր Ամասիկ թբիրները այդ տղանքներին նստերն ավիշտակը իրենց սրդերնուն մեջ կխորեին սրդերնուն մեջ կխորեին Ինչ կխորիս քո սրդիդ մեջ Ինչեր գսես քո սրդիդ մեջ Աստված կլսե ու շատ իր եղիր Արդյոք քո սրդիդ խորազները մաքուր են թե ոչ Դերը ողորմություն ունեմես։ Դերը ողորմություն ունեմես։ Լավ գլա որ մի քիչ մեր սրդի մտածածները լսեինք։ Շատ անգամ դերևս բիդամաչեինք մենք մեզանից։ Ուրեմն իրենք սրդի մեջ կխորեին ասելով ինչու համար այս մարդը այսպիսի հայոյություններ գնե։ Ոչ ոք կրդա մեղքերու թողություն տալ, բայց միայն Աստված։ Ավասիկ թբիրները Հիսուսի գսեն՝ դու հայոյություն գնես։ Իրենց սրդին մեջ։ Ինչու։ Քանի որ հինգ դագարայի մեջ ղևդացվածի մեջ կոնե գիտենք, որ երբ որ մեկը Աստծո հագարակ կխոսի, Աստծո անվան հագարակ կխոսի, այդտեղ քարգոձելով պետք է սպաննային այդ հայոյության մեղքներ։ Ուրեմն այստեղ Հիսուսի հայոյության մեղքի ուրեմն գարաչնորդ է մի խոսքով ասելով ինքը գա հայոյե Այդ մեղքի մարդն է, ուրեմն պետք է կարգոցվի։ Այս բաներով է, որ գամած կամած պատրաստեցին Հիսուսի խաչը։ Հիսուսի խաչ հանելը գամած կամած պատրաստվեցավ հրյաներու, պարեսիցիներու, թբիրներու կողմեն։ Ուրեմն այստեղ որ գսե հայհոյություն գնե, ասել գուզեն, որ պետք է կարգոցվի։ Բայց ասիկա անշուշտ գսե սրդերնին մեջ գսեին այս բանը։ Եվ զարմանալի ձևով Հիսուս կսե իրեն սրդինը իմացավ։ Հիսուս իսկույն իմանալով իր հոգին մեջ, որ անոնք այսպես կխորեին, իրենց մեջ ըսավ անոնց։ Սրդի մեջ ով գքննե, սիրելիներ, եթե ոչ Աստված։ Իրենք կսեն, մեկներող կա, միան Աստված գրնաներ էլ, բայց կտեսնեն, որ Հիսուս կներ է։ Ես ինչու, իրավունք չունի, մի անաստված կրնաներ էլ։ Հետո, այստեղ գտեսնենք, որ իրենք սրդին մեջ կխոսին, և ահավասիկ Հիսուս իրենց սիրտը կքննե։ Այս երկու համարներուն մեջ, գերերնա բացահայտ ձևով, որ Հիսուս Աստված է։ Եվ մեղքերը գները։ Եթե Հիսուս մի ան մարգարե լար, չեր գրնար այդ խոսքը ասեր, «Քու մեղքերդ ներված են»։ Իրավունք չուներ։ Մարկարը, եթե Աստուծո մեջ ղրկված մարկարը էլ լար, ինչպես որ այսօր շատ մը աղանդավորներ գսեն, Հիսուս Աստուծո մեջ ուղարկված մարդ է։ Եթե Աստուծո մեջ ուղարկված մարդ էլ լար, չեր իրավունք չեր ունենար ասելու, «Քո մեղքերդ ներված են քեզ»։ Անկարելի է։ Ինքան որ շատ նավ գիտեր, որ միան Աստված կգրնանել այդ գործը։ Ուրեմն գամ Հիսուս Աստված է, լավ լսեցեք, և գամ Հիսուս քող ավազակ մարդ է։ Չի գրնար։ Աստուծո մեջ ղրկված մարդը այսպես իրականություն հրճագել, եթե Աստված չէ։ Ուրեմն այս երկու համարներում մեջ կտեսնենք, եւ Հիսուս Աստված ներող, միակ Աստված է ներողը, երկրորդ եւ Հիսուս սրդեր կնող, եւ մենք գիտենք, որ սրդեր կնող ով է, միայն Աստված է։ Ահա ասիկ, մեկ երկու համարին մեջ մենք տեսանք Հիսուսի Աստվածությունը կոնե այս համարներում մեջ։ Հիմա Հիսուս պատասխանը իրենց, ինչ կխորհիք սրդերնիդ մեջ, ուրեմն իրենց լավ կբացատրի, որ ես ձեր սիրտը տեսա։ Եթե ես այդ թբիրին դեղը ըլլալու, ըլլայի, արդեն կվախնայի։ Ինչպես կլա,
որ մարդը իմ սիրտից, իմ սրտից մեջ մտածածս հասկնա։ Եթե ոչ Աստված։ Եվ Հիսուս այստեղ գսե, ինչ կխորիք սրտերնիդ մեջ, ասել գուզե, որ ես շատ լավ հասկացա ձեր սիրտը։ Դուք գսեք, որ ես Աստված չեմ, ահավասիկ մեմ եւս փաստեցի, ես ոչ թե մի անգներ եմ, այլ գբժշկեմ նաեւ, ոչ թե մի անգբժշկեմ, այլ սրտեր դալ գիտեմ նաեւ։ Եվ այդ գսե, ինչ կխորիք ձեր սրտերի մեջ, այսպես կխորիք իրենց մեջ, որը ավելի ճյուրին է անտամարույցին, քո մեղքերդ քեզի ներված են ասելը, թե ելիր մահիճդ առ ու քալե ասելը։ Մեկ խոսքով Հիսուս գսե, որ իմ համար բժշկելը հոգևոր եւ ֆիզիկական նույնն է։ Ես իրավունք ունիմ հոգևոր ձևով բժշկելու եւ մարմնավոր ձևով բժշկելու։ Ես ներողն եմ, սրդեր քննողն եմ եւ նաեւ բժշկողն եմ։ Հալելույա, հալելույա։ Այստեղ ցույց կտա Հիսուս իր զորությունը եւ ավասիկ իր նաեւ իշխանությունը, երբ կսե ելիր, ուրեմն համարը գշարնանք, որը ավելի ճյուրին է անտամալույցին, 9-րդ համար կգարտանք, քու մեղքերդ քեզի ներված են ասելը, թե ելիր մահիճդ առ ու քալերը։ Ինչ է քեզ համար։ Բայց որբեսի գիտնակ թե, նայեցեք, մեի մնալ ուրիշ բան պիտես այստեղ Հիսուս, գիտնակ թե որդի մարդու իշխանություն ունի երկրի վրա մեղկերու թողություն դալու, ըսավ անտամալույցին, քեզի գսեմ, ելիր, մահիճդ առ ու դունդ կրա։ Անալ շուտ մը ելավ, եւ մահիճ առնելով, ամենուն արջևեն դուրս ելավ, ոչ թե դանիկել, այլ ամենուն արջևեն դուրս ելավ, այնպես որ ամենը ապշած կմնային եւ փառք տվին Աստծուսին, այսպիսի բան մը ամենևին դեսա չէինք, նորմալ է, քանի որ Թեր Աստված մարդ եղած չէր միջև Հիսուս քալը, նորմալ է որ չէին դեսած, նորմալ է որ չեն գրնար դեսնել, բացի Հիսուս Քրիստոսն է այդ գործը կատարողը, մարդուն մեղք կդերողը, մարդուն բժշկողը, եւ այստեղ նայեցեք ինչ կսե։ Որբեսի գիտնակ, որունգս է հիմա հրյաներուն, որպեսի գիտնակ, որ որդի մարդու իշխանություն ունի մեղքերու թողություն դալու։ Որդի մարդու բարը, ահավասի կարևոր բար է, հրյաները շատ լավ գիտեին այս բարը։ Եվ մենք կտեսնանք ամբողջ ավետարաններուն մեջ, 4 ավետարաններուն մեջ 69 անգամ որդի մարդու բարը գա։ Եվ այս 4 ավետարաններուն մեջ 69 անգամ որդի մարդու կործածված բարը միայն Հիսուս ինք կործածած է իր համար։ Ոևէ մեկը Հիսուսին չեն ասած որդի մարդու, ինք իրեն կանչած է որդի մարդու։ Ինչու՞, շատ կարևոր է։ Եվ այս բացահայտ է, որ հրյաներուն համար էր այս խոսքը, բայց դժբախտաբար անոնք գիտնալով չընդունեցին Հիսուսը իբր Մեսիա։ Նայեցեք երթանք 5 դագարան, Դանիելի գիրքը, 7-րդ գլուխ, համար 13։ 7-րդ գլուխ, Դանիել գիրք, 7-րդ գլուխ, համար 13։ Ուրեմն Դանիել այստեղ դեսիլքներ կտեսնե աշխարհի վերջի մասին եւ այլն եւ այլն, եւ այդտեղ գսա հետեւյալը. Քիշերը դեսիլքի մեջ կտեսնեի, թե ամբերով որդի մարդու նման մեկը գուքար, մինչև հասավ, ուրեմն, եւ անոր, որ հավիդյան գենտանի է, այդ անոր հավիդյան գենտանի քիչը վերը որ գարտանք, կտեսնենք այդ աթորին նստողի մասին է, որն է Աստված։ Ուրեմն, որդի մարդու նման մեկը գուկար, մինչև հասավ անոր, որ հավիդյան գենտանի է, ու որդի մարդու անոր մոդեցուցին, անոր իշխանություն, բադիվ, թակավորություն դրվեցավ, որբեսի բոլոր ժողովուրդները, ազգերն ու լեզուները անոր ծառայություն ունեն։ Անոր իշխանությունը հավիդենական իշխանություն է, որ պիտի չանցնի ու թակավորությունը պիտի չավրվի։ Այս որդի մարդուն եկավ, աթորին արչև նստավ։ Եվ որ լավ կգարտանք որդի մարդոյի այդ բատկերը, գտեսնենք, որ ոչ մարդ է, ոչ Աստված, մի խոսքով խառնված բանը, որ գտեսնենք այդտեղ մարդկություն, այդտեղ գտեսնենք Աստվածություն, եւ այդ Աստվածությունը եւ մարդկությունը խառնված մի անձնավորության մեջ, որ մինչեւ գուկա աթորին նստողին աթորին գմիանա։ Եվ մենք շատ լավ գիտենք, որ այդ որդի մարդոն երբ աշխարհեն մոդեցավ դեպի այդ աթորին նստողին, երբ եղավ
երբ Հիսուս խաչվեցավ հառություն առավ եւ համբարձավ։ Երբ համբարձավ գսեսուպ գիրքը, նստավ հոր աչկոմը եւ իշխանություն դրվեցավ իրեն Հավիդյանս Հավիդենից։ Ուրեմն Հիսուս երբ գսե որդի մարդոն իշխանություն ունի, իրենց ասել գուզե որ այդ Դանիելի որդի մարդոն է, որ այդ Դանիելի որդի մարդոն, որ ելավ հոր աչկոմը նստավ եւ իշխանություն հակավ, այդ որդի մարդոն ես եմ։ Որդուք շատ լավ գիտեք, որ իր մեջ ունի աստվածությունը եւ այդ գամուրջը մարդու հետ։ Բայց անշուշտ ընդունեցին որդի մարդոն Հիսուս Քրիստոս ինքն է։ Չորս ավադարաններեն բացի գա կործ արաքելոցի մեջ։ Կործ արաքելոցի մեջ 7-րդ գլուխ համար 56, երբ այստեղ ուրեմն Ստեփանոսը հալածվի եւ գսպաննվի, սպաննվելու քարգոցվելու ընթացքին 56-րդ համարը գսե եւ անոնք մեծացային աղեղով ականջնին կոչեցին եւ ամենքը մեկին վրա ամենքը մեկեն վազեցին անոր վրա։ Ինչու ականջնին կոչեցին, քանի որ այդտեղ նայեցեք ինչ գսե Ստեփանոսը, անիգա Սուրբ Օգիով լեցված երգինք նայեցավ եւ տեսավ Աստծո փառքը եւ Հիսուսն ալ, որ Աստծո աջ կողմը նստած էր, եւ ասավ. Ահա գտեսնեմ երգինքը բացված եւ որդի մարդու Աստծո աջ կողմը գայնած։ Իսկ անոնք մեծացան աղագով աղաշին կոծեցին եւ ամենքը մեկեն վազեցին անոր վրա եւ քաղաքեն դուրսանելով քարգոծեցին ցանիկա եւ վգաներ իրենց հանտեսներ ոտքինքով սողոսին արչեւ կաղեցին։ Եվ երբ կքարգոծեին Ստեփանոս, Ստեփանոսը որ աղոթքներ ու գսեր Տեր Հիսուս, ընդունե իմ հոգիս, եւ ձունգի վրա քալով բարձրացան աղագեց դեր այս մեղքը մի սեբեր ասոնց այլ այս ասելով նընչեց։ Որդի մարդոն ով էր, որ հորը աջ կողմը նստած դեր Հիսուսն է։ Եվ հավասիկ այստեղ Հիսուս սկսե Ստեփանոսը, եւ Հիսուս ասելով նաեւ գներգայացնե այդ Հիսուսը իբր որդի մարդու, այդ 5 տակարանի Դանիելի որդի մարդոն, որ հրյաները շատ լավ գիտեին, որ ինք այն Մեսսիան էր, որ պիտի կար, շատ լավ գիտեին։ Գրեստիկ ամեն ինչ հստակ, բացահայտ էր, բայց իրեն չընդունեցին։ Նայեցիք վերջին հայտության գիրքը, որ երթանք նորեն որդի մարդի մասին մի խոսքա, հայտություն 1:13, եւ ահավասիկ ինչ կսե։ Եվ դարձա այն ցայնին կողմը տեսնելու, թե ով է ինձ խոսողը, երբ դարձա 7 ոսկեղեն աշտանակները տեսա, եւ 7 աշտանակներու միջև մեկը որդի մարդու նման, ուրեմն բջղավոր բատմուջան մահակած, գուրցկի վրա ոսկի կոդի մգաված, իր գլուխը եւ մազերը փուրթի եւ ծույնի պես ջերմակ էին, շարունակենք, լավ լսեցեք, եւ աչկերը գրագի պես փոց, ու ոտքերը ոսկե բղինցի նման, որբեսի հնոցի մեջ գրակ թարցած, ու ցայնը շատ շուրերու նման, եւ իր աջ ցերքին մեջ կա 7 աստղ ուներ, եւ իր բեռնին սրած երկարի սուր մգելներ, եւ իր երեսը արևի բեսեր, եւ որի զորության մեջ կփայլի, եւ տեսազանիգա իր ոտքը ինգա մերերի պես, եւ իր ցերքին վրա ստրավ ու ինձ ասավ, մի վախնար, լավ լսեցեք, ես եմ առաջինը ու վերջինը, ես կենդանի եմ, ես ան եմ, որ մերա եւ ահա կենդանի եմ իմ Հավիդյանս Հավիդենից, ու ես ունիմ մահվան եւ դժոխքին բանալիները, ուստի քրե ինչ որ գտեսնես։ Ես եմ առաջինը եւ վերջինը, ինչ այդ եւ որ գերտանք մի քանի համար առաջ, այդտեղ գրված է Աստված, որ գխոսի Հովաննես Արաքյալին, գսե ես եմ առաջինը եւ վերջինը, երկու մի քանի համարներու մեջ, եւ Աստված է, որ առաջինը վերջինն է, եւ Հիսուս Քրիստոս մարդու որդին է, որ առաջինն է եւ վերջինն է, ինչ հասկանանք այստեղ։ Ուրեմն գտեսնենք այդ որդի մարդուն, այդ Դանիելի որդի մարդուն, որ Հիսուս գսե ես եմ, 69 անգամ ասավ, որ ես եմ, այն որդի մարդոն, որ նույն Ստեփանոսը տեսավ եւ հրճագեց բոլոր մարդկանց առջեւ, որ այն Հիսուս Քրիստոսն է, ահավասի կտեսնենք այն որդի մարդոն մեմ եւս կերևնա, եւ կտեսնենք իր, եթե գսերնենք օրմը հայտության գիրքը, կտեսնենք, որ իր այդ բոլոր այդ խոսքերու մեջ, որ գարտացին, կտեսնենք Աստվածությունը, եւ ինքը կսե Հավիդյանս Հավիդենից ես կապրիմ, ես եմ Ալֆան Օմեգան, ես եմ առաջինը եւ վերջինը, ես եմ, որ գներեմ, ես եմ, որ սրդերը կքննեմ, ես եմ, որ իշխանություն ունիմ, հիմա ինչպես կարդացինք։ Ո՞վ է
Եթե ոչ դեր Հիսուս Քրիստոսը եւ ինք եւ հառություն արավսավ ինձ դրվեցավ ամեն իշխանություն երկնքի եւ երկրի մեջ։ Հալելույա։ Գասկնակ այս մի քանի համարներուն մեջ մենք կտեսանք աստվածությունը դեր Հիսուս Քրիստոսի։ Ուրեմն այս բացմությունը միայն չէր, որ անտամայլու ձփերին եւ հրաշ կրավ Հիսուս եւ վերջացավ։ Չէ, այստեղ գտեսնենք եկեղեցական ճշմարտություն, հավատքի ճշմարտություն, հարադեվության ճշմարտություն, այդ մարդը, որ գահարադեվի, գահավատա ներողություն, գահարադեվի, այդ մարդը, որ գսիրե Հիսուսի ներկայությունը, ամեն չանք կնե Տիրոջ ներկայության մեջ մտնելու, եւ Հիսուս այս տեսակ հավատք գտեսնե, գփնդրե, արդյոք կա մեկը այսօր այս ուղի եթերին մեջ, որ այդպես հավատք ունի, որ ամեն բանի մեջ նախ կտանե դերը, Տիրոջ թագավորությունը, եկեղեցին, ծառայությունը եւ այդ բոլոր պատճառաբանությունները, մարդիկ ինչ պիտի ասեն, մյուսը ինչ պիտի անեն, կարեւորություն չունի իր համար, ինք ուզե դեր Հիսուս Քրիստոսի ժողովին մեջ ծառայել, նվիրվել, քանի որ այդ դեր Հիսուսը մեղքեր ներող է, հրաշ կատարող է, սիրտ փոխողն է եւ իշխանություն ունեցողն է, իրեն փառք բադիվ հավիդյանս հավիդենից միշտ եւ միշտ, հալելույա, ամեն։ Փառավորվի դերը, քույր եղբայրներ, ուրախ ենք, որ մենք ունենք այսպես Հիսուսը, որ մեզ գնորոք է, գզորացնե եւ առաջ կտանի։ Ես ուրախ եմ, որ գծարայենք այս Հիսուս Քրիստոսին։ Այո, մեղավորենք, այո, դգարենք, այո, մեր սիրտը գինե, այո, մենք գինանք քանի անգամներ, բայց մենք իր ցերկը չենք թողնի։ Մենք ամեն անգամ ուզենք իր ցերկը բռնել, ավելիով ճաշտել, փառավորել եւ ասել դեր ավելիով, քեզ համար ոչ թե մեկ տանիք պատրաստ ենք ծագելու, այլ ամբողջ օրը միշտ պատրաստ ենք ծագելու, շատ մփաներ քանդելու, որ քո ներկայության մեջ գտնենք։ Եվ դերևս ամենը մեծ բանը, որ պետք է քանդես այսօր, քո եսը դե, քո եսը, քո այդ մարդկային քորոզությունը, այդ քո փնավորության ծիծերը, այդ քո եսը, ոչ այդ քո վախը, այդ քո մարդկային մարդոցմե վախը, քանթե, քանթե, եւ Հիսուս Քրիստոսին ներս առաջ եկուր եւ ասե դեր ահավասիկ ես, ահավասիկ ես, ները ինձ մաքրե, զորացուր, փառավորվիր, հալելույա։ Ինչ գեղեցիկ այսօր պատմություններ եւ այս պատմության մեջ ինչ մեծ խորտապատկերներ եկավ, քո սիրտը իմ սիրտս իրար անցնելու, այո, ամեն, ամեն եւ ամեն։ Գուր եղբայրներ, այսօր սերդողությունը ուզեք այստեղ գանկնեցեք, գանկնեցնենք, որ մարսեք ինչ որսի, մարսեք ինչ որսի։ Հաջորդ անգամ կշարունակենք, ժամանակ ունենք, մեր յետևեն վազող մեկը չկա, Հիսուս մինչև չկա, կփորձենք ամեն չորեք շաբթի երթալ առաջ եւ ամեն մեկ այսպես թրվագեն մի պատմութենեն, մենք առնենք մեր հոգեվոր ուդելիք գերագուրը։ Թող այս սերդողությունները քեզ օգնեն, որ ճանաչես որդի մարդու դեր Հիսուս Քրիստոս, թագավոր երկնքի եւ երկրի, իշխան թագավորած, թագավորներու թագավոր, Աստված, միակ կադարյալ ճշմարիտ Աստված, կադարյալ մարդ, կադարյալ Աստված, որ եկավ, մարտացավ, մերավ մեր մեղքերուն համար, հարություն արավ, հոր աչքովը բարձրացավ, Սուրբ Օքին ղրգեց եւ այսօր գիշխե, ան որ իրեն գվստահի իր իշխանության տակ, հաղթութենը հաղթություն, գսպասենք իր վերադարձին, երբ ինք պիտի վերադառնա, մենք հարս ինչպես քիչ առաջ ասինք, մակուր հարցերու նման պատրաստված դեր Հիսուս Քրիստոսի հետ լանք իր փառքի օրը, երբ ինք կվերադառնա, իրեն էլ միշտ փառքը հավիդյանս հավիդենից։ Եկեք աղոթենք եւ մեր աղոթքը թող ընդունելի լա մեր Տիրոջ առաջ։ Ովտեր ամեն օր կանչում, իմ աղոթքն եմ քեզ բերում, քեզ ընդունելի փող լինի։ Դու ես միայն աղոթք ընդունում, քո հույսով եմ աղոթում, քեզ ընդունելի փող լինի։ Փող լինի, փող լինի, կանչն իմ փող լինի, քեզ ընդունելի փող լինի, փող լինի, փող լինի, կանչն իմ փող լինի, քեզ ընդունելի փող լինի, քեզ մոտ միայն ծաղկեց կյանքին, քոնե այն ամբողջովին, քեզ ընդունելի փող լինի։
օղլինի Դու քեզ համար պահի կյանքը հին հետևեր դուր քո լույսին քեզ ընդունելի օղլինի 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 կյանքն իմ օղլինի քեզ ընդունելի Երկային դու միակ սաղմոստեսի Քեզ ընդունելի օղլինի Քեզ եմ տալիս սրտիս բանալի Իմ օրդնակն ու երկային Քեզ ընդունելի օղլինի Օղլինի, օղլինի Երկն իմ օղլինի Kezen tuneli oglini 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 yerknim oglini kezen tuneli oglini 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 kaçnim oglini kezen tuneli Oglini, yankli oglini, kezen tuneli oglini, kezen tuneli oglini. Ամեն եւ ամեն դերգաղութենք իսկապես քո Սուրբ Հոգիով, այսօրվա մեր այս ընթացքը. Այսօրվա մեր այս խոսածները քո Սուրբ Հոգիով առաջնորդես մեր սրդերը կապես քո խոսքի ճշմարտությանը այո գաղութենք այսօր ինգածներու համար մենք ալ հավատքով գբերենք քո կահի առջև այս մեր չորս կողմի հիվանդները ընտանիքների հիվանդները հոգեգան մարմնավոր անոնք որ գանցին դժվարությունները ցավերը դխրությունները արցունքները անցողները այդ Այդ մարդիկ, որոնք այսօր անորոշ վիճակներ են գանցնին, խնդիրներ, որոնք իրենց կյանքը գխախտեն, գաղութենք ով դեր, որ կան քո առաջ, քո առաջ կբերենք, որպեսզի իրենց հոգին բարգվինախ, որպեսզի խոսք տաս իրենց սրդին, այո կբերենք դկարները, ինգածները, որպեսզի խոսքը ստանան քո կողմեն, ինչպես այս անտամալույծը, եւ ելեն ոտքի, եւ առնեն մահիճը, եւ ցույց տան աշխարհին, որ իրենք փրկված են, եւ քայլեն այս նոր ճանապարհին մեջ։ Որտեղ են, որ եկան այդպես չվերադառնան, դեր այլ նորոգված, քայլեն քո Սուրբ ճանապարհին մեջ, այո, ցերկդ երգնցուր, եւ ինգածները բարձրացուր Հիսուսյանունով հայր գաղութենք։ Եւ օրտնես այս աշխարհի դժվարություններուն մեջ անցողները, Շրջապատես, պատրաստես մեզ աշխարհի վերջավորությունը մոտ է։ Մեզ պատրաստես քեզ դեսնել, պատրաստես մաքուր քայլել եւ քեզ բադիվ բերել։ Քո Սուրբ անունը լաուրտնյալ, օգնե եւ փառավորվիր։ Դեր Հիսուս, դու միայն։ Հալելույա։ Ամեն։ Եվ ամեն։ Սիրելի քուրիախբայրն է դերը օրտեցես, շատ ուրախ եմ որ այս ժամանակը գրցա անցնել, հուսամ օգուտ եղավ ցեզ այս սերդողությունը։ Հուսամ օգուտ գլա նաև ձեր միջոցով շատերուն փոխանցելու շատերը լսեն շատերը նորոգվեն եւ այս մեր խոսակցություններով վրա դուք ավելի խորանաք դիրոջը պարքին համար ցեզ գործնենք եւ ցեզ գողջունենք կսենք Հիսուս Քրիստոսյանով եղեք օրտնված եւ թող դերը մեզ մի շապատ եւս բահի իր գանկին համացայն ցածեք բդուղներ բերեք ցածեք մահիճնի դարած քայլեցեք Մարդիկ թող տեսնեն, որ դուք փոխված մարդ եք։ Մարդիկ թող տեսնեն, որ դուք Հիսուս ունիք։
մարդիկ տողտեսնեն, որ իրենք ձեր վրա աստեցություն չունին։ Դուք տիրոջ մարդնեք, դուք տիրոջ ներգայության մեջ քայլողներ եք, դուք տիրոջ խոսքը սիրողներ եք, դուք տիրոջ ժողովներուն մեջ առաջին վազողներն եք, եւ ոչ մի արգելքներ չլա ձեզ դանելու առաջ Հիսուս Քրիստոսը միշտ ձեզ առաջ սպասի եւ դուք ալ գնացեք իր հետեւից։ Այսպես քայլենք, հաղթութենը հաղթություն, մինչեւ մեր Տեր Հիսուս Քրիստոսը վերադառնա։ Միջ այդ գաշապատ կհանդիպենք։ Ցտեսություն։